Կոռուպցիոն ցանկացած դրսևորում իր հետևանքն է ունենում հասարակական կյանքի բոլոր ոլորտներում, սկսած կրթությունից, առողջապահությունից մինչև իրավապահ դատական համակարգ։ Կոռուպցիան աշճանաբար քայքայում փչացնում է հասարակության առողջ օրգանիզմը։ Լատիներեն կոռուպցիան հենց այդպես էլ նշանակում է՝ քայքայում, փչացում, ապականում, այլասերում։ Կաշառելու գենետիկ նախադրամադրվածությունը, այսպես կոչված վերաբերմունքի դիմաց նյութապես հաճոյանալու պատրաստակամությունը մարդու մեջ հայտ է եկել պետության ստեղծումից էլ առաջ։ 21-րդ դարում էլ մոտեցումները նույնն են, ակնկալիքներն են տարբեր։ Կոռուպցիոն բնույթի անցագործությունները կատարվում են պաշտոնատար անձի կողմից, ծառայողական դիրքի ընդեռած հնարավորություններն օգտագործելով, անձնական շահագրգռվածությունից կամ խմբային շահերից ելնելով եւ այլն։ Կոռուպցիայի ամենատարածված դրսևորումը կաշառակերությունն է։ Անհրաժեշտ է իմանալ, որ քրեորեն դատապարտելի է ոչ միայն կաշառք ստանալ, այլև կաշառք տալը, նույնիսկ խոստանալն ու առաջարկելը։ Այլ խոսքով, հանցագործությունն ավարտված է համարվում կամ կաշառք տալու, կամ կաշառք առաջարկելու, կամ կաշառք խոստանալու պահից։ Որպես կաշառք կարող են հանդես գալ փողը, գույքը, գույքի նկատմամբ իրավունքը, արժեթղթերը կամ որևէ այլ առավելություն։ Այսինքն, եթե որպես կաշառք քաղաքացին անվճար նորոգի պաշտոնատար անձի բնակարանը կամ իր միջոցներով վճարի նրա կոմունալ ծախսերը, ապառիկը, վարկը, այս դեպքում ևս հարցը տեղափոխվում է քրեական պատասխանատվության դաշտ։ Ինչ կարող է անել քաղաքացին կաշառք տալու դեպքում քրեական պատասխանատվությունից ազատվելու համար։ Եթե ոչ ուշ, քան 3 օրվա ընթացքում այդ մասին կամավոր հայտնի իրավապահ մարմիններին եւ աջակցի հանցագործության բացահայտմանը, ապա կազատվի քրեական պատասխանատվությունից։ Իսկ եթե պաշտոնատար անձը քաղաքացուն առաջարկում կաշառք տալ կամ պահանջում կաշառք, ապա քաղաքացին անվարան կարող է դիմել իրավապահ մարմիններին, այս դեպքում ևս նպաստելով հանցագործության բացահայտմանը։ Նման պարագայում օպերատիվ հետախուզական գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի հիման վրա այդ քաղաքացու մասնակցությամբ պաշտոնատար անձի նկատմամբ կարող է իրականացվել կաշառք տալու նմանակում օպերատիվ հետախուզական միջոցառումը, ինչպիսիք ոստիկանության ծառայողների կողմից բազմիցս իրականացվել են եւ հանրայնացվել։ Այսինքն, ստեղծված են իրավական բոլոր մեխանիզմները արատավոր երևույթի դեմ արդյունավետ պայքարելու համար։ Բայց երբ կաշառքը ձեռնտու է եւ տվողին եւ վերսնողին, դեպքերը կարող են մնալ չբացահայտված։ Ուստի արատավոր երևույթի դեմ պետք է պայքարել ազգովի, աննահանջ հետևողականությամբ։